Հրանտավ Արմենակմնան այսօր գնալու է այդ կվարտալի տունը ու ինչ-որ մաքրություն է ուզում անի, շորերը հավաքի, ամանները լվալ։ Իսկ հարսանիքը երբ է, պապի։ Ինչ հարսանիք։ Քո Միրանդա Արմենակմնան արդեն իրար հետ տան մաքրություն եք անում։ Վերջը ընդհանրապես ծիծաղելի չի։ Իմիջանոց քո թափթված նասկիներն ու կեղտոտ ամաններն են լվանան։ Խեղճը տեսավ, մտածեց ընդհանրապես գլուխս չեմ կարողանում պահել։ Դու ավելի լավ մտածի, տես ինչ ենք անելու։ Դե ի՞նչ անենք, պապ։ Պետք է այսօր էլ այդ բնակարանը վարձենք, որ գա այդ ամեն ինչը անի։ Այսինքն 30,000 վճարենք, Միրանդա Արմենակմնան գա հավաքի ու մենք տունը հանձնենք տիրոջ, հա՞։ Ես ինչ ծախսերի մեջ ես գցում, Գայուշ։ Պապ ջան, կներես, բայց դու ես Թոշակի անցնելուց առաջ ընդունվել երկրաբանական ֆակուլտետ, որ աղջիկատ կողքին ունես։ Ես եմ մեղավոր։ Ես մի բան էլ քեզ օգնում եմ։ Հա, ինչքան գիտեմ, կուրսը քո համար փող չի հավաքել։ Այդ գումարը դուր։ Ահա, ճիշտ է։ Այստեղ այնի աշխատավարձի չա։ Գումար կա։ Դեն ես քիչ ձևացար, որ այդքան չհավաքեն։ Մի քիչ էլ զքեիր, քո անունով բարեգործական ֆոնդ կբացեն։ Ամեն ամիս քեզ գումար կգար։ Զանգեն տան տիրոջը, նա թերախոսից բեր։ Կարելի է դարձ ապրել։ Իմ ավտոյդերները քո համար միշտ բաց են, նստի ապրես։ Սառը պարպակ ու ջերմ բարևներ ախպերությանը։ Ներսիների մեկ զով մնաս։ Գայժան։ Հալո, հաս յու ջան, պրիվետ, պրիվետ։ Լսի, ջան, ասում ես որ կարող ա՞ն իշտենք տենց կարապը լճա խառը տենց տերյանը մրզ միտե կավի ոգանենք։ Դե վսյո, դե իշտենց կաղաք զանգի։ Հավ ծնգսրա ես հետ կզանգի։ Լա։ Հարսես ես դու սյուի հետ ես հանդիպում։ Գյաշ ջան, ես գիտես ոնց ա, ես հանդիպել չի։ Ես ավելի շատ հատուկ օպերացիա է ռիպսինեին հետ բերելու համար։ Մի նման որ ռիպսինը տերա, որ ես ընդք սյուի հետ եմ հանդիպում, խանդի հողի վրա կսկսի բլբլթալը, իր այդ խանդի տոկոսը կբարձրանա, խոլեստերինն է քիշնի։ Այդ ամեն ինչը իհարկե հասկանալի է, բայց խոլեստերինը դուտ բրիջում։ Ապա դե խանդի հողի վրա կսկսի քիչ ուտել, դե որ քիչ ուտի խոլեստերինն է քիշնի, էլի ախպեր։ Մտածում ես դի աշխատող տարբերակը, որ աղջիկը խանդի։ Ախպերս դի դարերով փորձված բան է։ Ճիշտ է, մի քիչ հնություն է, որովհետև հիմա ավելի նոր բաներ կասենք, Instagram-ը, Facebook-ը, Twitter-ը, Burger-ը, բայց ժամանակները փոխվել են, բայց աղջկայությունը դեռ նույնն է մնաց, ախպերս։ Ճիշտ խոսքեր։ Ալո։ Բարև ձեզ, տիկին Ժենյա, Արտակն է, այդ կվարտալի բնակարանի համար եմ զանգում։ Հա, Արտակ ջան, եկել եք արդեն, տեղավորվել եք, նորմալ է ամեն ինչ։ Բայց ես բանալին հանձնել եի ձեզ, տիկին Ժենյա։ Չէ, Արտակ ջան, ես բանալին տվեցի գործակալին, որ ձեզ փոխանցի։ Ասացի կոթանավակայանից իջել եք, հասել եք տեղ։ Կարող է ուրիշ Արտակի հետ եք շփոթում։ Սպասի, Սուրգոթի Արտակը, չի՞։ Արտակի մասին որտեղից գիտես կինը։ Տիկին Ժենյա, ի՞նչ Սուրգուտի Արտակ։ Այ Արտակ ջան, նոր տեղը բերեցի։ Գիտեք, չէ, երեք որ դուք բանալիները հանձնեցիք, բնակարանը էլի վերցրեցի։ Ու վերցնողի անունը էլի Արտակ է, Սուրգուտից ընտանիքով են եկել։ Սուրգուտից։ Հա։ Հիմա ինձ չեն կարող վերցնել այդ բնակարանը։ Չէ, չէ, արդեն տվել եմ Արտակ ջան, ես որ տեսա Արտակա գրած, ինձ թվաց ինքն է։ Ես մի ձև պիտի տարբերեմ, երևի իրան գրեմ Սուրգուտի Արտակ, քեզ էլ գրեմ… Գրեք Արտակարգ Արտակ։ Հա, երևի հենց դենց էլ կանեմ, դեմպես է, որ մի շապատով են տունը վերցրել, նենց որ հենց պետք լինի, զանգեք։ Շատ մեծ խնդիր ունենք, շատ մեծ։ Ա
տենամ ինչ ես սովորել։ Ուրեմն դու ամեն մի բառով կարաս ներածես աշկան, որ քո ամեն մի բառը որ վիրավորում ես իրեն։ Բառով չէ, հալարկով։ Հա։ Դիվա դու ի՞նչ լավես։ Թարս ջան, երեկվա պահով որ ես ու Ռիպը պարում էինք, ես չեմ ուզում որ դու քեզ վատ զգաս։ Ուրիշ ոչ մի բան։ Նորմալ է, Լիովիկ ջան։ Ես իմ աչքով սա տեսա։ Դու մեղավոր ես։ Այդ ցաղ Ռիպն էլ ինքնա ուզում խանդ առաջացնի մոտ։ Ոնց որ եւ ես։ Ես ոնց որ սյուի հետ եմ խաղեր տալիս, ինքն էլ քո հետ էլի ոնց որ ֆինալ դուս եկեմ։ Բայց ես պարագայում ինքս քեզ մենակ օգտագործում եմ։ Ես չի, դու պրոստը զոհի կարգա վիճակում ես, հասկանում ես, թե չէ ուրիշ բան չկա։ Բայց ես չեմ ուզում զոհ լինեմ։ Ես ուզում զոհ լինես։ Ռիպսի մեն կինո հրավիրի։ Ինչի համար։ Ախ, որտեվ որ դու Ռիպսի մեն հրավիրես կինո, ինքը հաստատ քեզ մերժելու է։ Որտեվ ինքը մենակ այդ սիտուացիան ստեղծում է իմ ներկայությամբ, դե ես է պարզը կինոում չեմ ելնելու։ Ինձ որ դու ոնի քեզ մերժի, դու սա կհասկանաս։ Ու կշարունակես քո կյանքը, ջան։ Էդ լավ բան ես ասում, Թարս։ Ես հենց այսօր էլ Ռիպին կհարավիրեմ կինո։ Է, զանգերով անպայման ինձ տեղը կպայես։ Հարց չկա։ WhatsApp, Viber, Sancho ժամը աշխատում ենք։ Օգնի մտածենք, տեսնենք այս անգամ papai ոնց ենք փրկում։ Ուրիշ տարբերակ չկա։ Պետք է անգնել հիվանդանոցում ու կանխել այդ չալաբաստի պահը, երբ Միրանդա Արմենակը նան կգնա ու կտեսնի, որ այդ բնակարանը իմը չի գնա, բանաս, գնա, մի խանգար, ես կանեմ ամեն ինչ։ Պապա, ինչ ես դու միշտ ընտրում ամենածայրահեղ տարբերակը։ Օրինակ, ինչն է քեզ խանգարում, զանգես Միրանդա Արմենակովնային, ասես, որ այս ընդհանուր իրավիճակների հետ կապված, քո սուրգուտի բարեկամներն են եկել ու մնալու են այսօր քո տանը, ու քեզ հարմար չի, որ այսօր ինքը գա։ Ո՞նց է ինքը, սենց պայտակ կողնորոշվում, ինֆորմացիան անցնում է, գնանում է ու մշակում ու դուրս է տալիս, դուրս է տալիս։ Ակում կուկ, իմաստության ծյան, բալես։ Շահեմ, ինչ լավ կլինի, համընկեր կունենամ համ ավտո։
Լիովիկ, այս մաչոյի կաթս խմել։ Որ հանկարծ ռիպսիմեն չհամաձայնվի։ Հաստորեն այսօր կինո եմ գնալու։ Բայց կինոյի կոշիկ չունեմ։ Նորը պետք է գնի։ Այո։ Բարև ձեզ, Միրանդա Արմենակը մնամ։ Բարև ձեզ, Արտակ ջան։ Ոնց ես։ Արտակ ջան, ես հասկանում եմ, որ հիմա մեր մտերմության աստիճանը այնքան էլ պարզ չի։ Եկեք անցնենք դուին։ Լավ։ Դե ես այդ բանի համար էի զանգում, որ պիտի գայիք այդ բնակարանը, որ կարգի բերեիք։ Հա, Արտակ ջան, հենց հիմա ճանապարհին եմ։ Չէ, ես ուզում եմ ձեզ ասել, որ եթե այսօր չի ստացի, որովհետև Սուրգուտից բարեկամներ են գալու ու մնալու են իմ տանը, ես հիմա գնում եմ իրենց դիմավորեմ ու բերեմ այդ բնակարան, այնպես որ շատ շնորհակալ եմ Միրանդա Արմենակովնա։ Լավ, Արտակ ջան։ Բայց եթե տունդ մարդ է գալու, ավելի լավ չի, որ մաքուր լինի։ Շատ ամաչ կոտա ես Արտակը։ Կարիստրի
ինչ ա եղել հասկանում, գնաց։ Ռիփ, ես բացահայտել եմ Արտակի գաղտնիքը։ Հաստատ։ Հա, հա, ես արդեն ամեն ինչ հասկացել եմ։ Իսկ երբ Վանից ես բացահայտել։ Դե երբ որ գնացինք իրա կվարտալի տուն, այդ օրը ես ամեն ինչ հասկացա։ Իսկ ինչ որ մեկին ասել ես դրա մասին։ Վայ չէ, ինչ բանա որ բոլորին պատմեմ, իհարկե ոչ, ամոթ ա։ Մերսի, ապրես։ Բայց գիտես Ռիփ, մինչև հիմա հավատս չի գալիս։ Ախր ո՞նց հավատը չի գալիս, որ դու ինձ ու Կամոյին տեսնում ես, չես հասկանում, որ մենք ընդհանրապես իրար նման չենք։ Բայց ի՞նչ Կամո, ապայիդ։ Հա, հա, բայց քո պապայի նման չլինելը ի՞նչ կապ ունի Արտակի գաղտնիքի հետ։ Չէ, կապ չունի, ուղղակի էդ էլ իմ գաղտնիքն է։ Քո գաղտնիքը։ Հա, դուք ասես Արտակի գաղտնիքը, ես էլ իմ գաղտնիքը քեզ կպատմեմ։ Դե Ռիփ, ո՞նց ասեմ, ինչև հիմա չես հասկացել, որ Արտակը… Ինչ Արտակը, ինչ Արտակը, ո՞նց ասեմ… Պարս, ուրիշ կողմ նորոշում ունի։ Դե դու գիր ես, գրշվել ես, դա անհնար ա։ Վայ, անհնար չի, ես քեզ բան եմ ասում, ու ես կարծում եմ, որ Արտակը թմբլի հետ ինչ-որ կապեր ունի, ես քեզ տեսել եմ։ Ասում եմ քեզ, դա անհնար ա։ Դա դեռ կտեսնենք, ես քեզ կապացուցեմ։ Լավ, դու ավելի լավ ա քո գաղտնիքը ասա Ռիփ։ Ես, ինչ կա։ Էն որ ասեցիր, պապայիդ հետ կապված, ինչ գաղտնիքը։ Ինչ գաղտնիքը, գիտես Կարիշ, ես վերցնովի երեխա եմ։ Հա էլի, ընդհանրապես Կամոյին նման չես։ Հա Ռիփ, Կայանչիկն էլ։ Չէ, Կայանչիկը իրան ցարասատ երեխան է, ինձ են մանկատնից վերցրել։ Վայ Ռիփ, բարև ձեզ, ես Արտակի մոտ եմ եկել։ Արտակը հիմա տանը չի, իսկ դուք Արտակի ի՞նչն եք։ Ես ծանոթը, դուք ով եք։ Ես Արտակի աղջիկն եմ։ Ո՞նց։ Ի՞նչ է ո՞նց։ Ներեցեք, ես գնամ, կներեք։ Լյովիկ, Թարժ ջան, զանգել եմ ասեմ, որ քո ասածով արեցի ու հրբսիմեին հրավիրեցի կինո։ Ու ասես, որ կգա։ Հաստատ ապե, ասես, որ կգա։ Դե հա։ Դու հենց հիմա եք գնում կինո։ Չէ, չէ։ Դե շատ մի վրազի ապե, ասենք աղջիկա կարա վերջում ասի, որ չի գալի։ Ինչ, իրանք սիրում են էլի տես բաներ անել, ընդես որ ամեն ինչի պատրաստ էլի, աղբեր ջան։ Հա, լավ, կզանգեմ կասեմ ինչ եղավ։ Դե կապով ջան։
ես? Բարև։ Ես Արտակին էի ուզում։ Չեմ հասկանում, ինչ եք բոլորդ ուզում Արտակից։ Ո՞վ բոլորս։ Դուք բոլորդ։ Գալիս դուրը ծեծում եք, Արտակին եք ուզում։ Արտակը ամուսնացած տղամարդ է, կին ու երեխա ունի։ Հանգիստ թողեք նրան։ Ներեցեք, դուք… Ես Արտակի աղջիկն եմ։ Իսկ դուք? Ես Արտակի կուրսեցին եմ։ Ձեր քեք առնում լրիվ։ Մեկ կուրսեցի, մեկ ծանոթ։ Մաման որ իմացավ… Ալյովիկ, Տաշ ջան, ես հիմա կինոթատրոնում եմ Ռիպսի Մեյի հետ, եկա վերջը։ Բա ինչ ես սպսալով խոսում։ Դե սկսել է արդեն կինոն, չխանգարեմ մարդկանց։ Սկսել է, եկավ։ Դե ինչ ասեմ, ձեզ բարի դիտում աղբերս։ Բայց Լյովիկ, մի հատ հարց, այդ ֆոյեի մոտի պոստերի հետ նկարվել եք։ Հա, ինչի։ Այդ աս այ աղբեր, այդ այսակ նկարվելա, որ կծիս այդ որ էլի տետ խանդեմ, էլի, ապետը շատ ա ուզում ինձ հետ բերի, ասկանում ես, դե հոս զորով չի։ Ովշեմ, լավ դիմացի աղբեր, դիմացի, ինչ ասեմ, առայժմ։